Ելակետկետը շարունակում է ներկայացնել լավագույնը Հայաստանում շարքը։ Այս անգամ անդրադարձել ենք կանաչ սնունդին։ Այն արևելյան սննդի արտադրությամբ զբաղվող հայկական ընկերություն է։ Կանաչ սնունդը հայ սպառողին է ներկայացնում սոուս մածուկներ, սոուս աղցաններ, հումուսի տեսականիներ, մութաբալ, թահին, ինչպես նաև մսամթերքից պատրաստված կերակրատեսակներ՝ իշտի քյուֆտա, մանթի, սինի քյուֆտա, ֆալաֆել և այլն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։